Psychosalka, ha? Dawaj meni, dawaj meni. Հարգելի հեռուստադիտողներ, ձեր էկրաններին հրազանից արձակված գրակոցի հետքերն են, դուք տեսնում եք, մենք Ֆակտոր TV-ի ուղիղ եթերում շարունակում ենք աշխատանքը, նշեմ, որ գտնվում ենք Նորք Մարաշում, այստեղ այսօր գրակոց է արձակվել ազգային ժողովի անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանի մեքենայի վրա, դուք տեսաք ձեր էկրաններին այդ գրակոցի տեղը, հետքերը, նշեմ, որ տեղում աշխատում են քնիչները, քրեագետները ոստիկանության, այս պահին էլ աշխատանքը բուռն կերպով ընթանում է, Արման Բաբաջանյանը դեռևս մեկնաբանությունով հանդես չի եկել, նա նշել է, որ քիչ անց հայտարարությամբ հանդես կգա, դեպքը տեղի է ունեցել այսօր առավոտյան, ավելի ուշ հայտի կդառնան այլ մանրամասներ, մենք դեռևս շարունակում ենք նկարահանումը, շարունակեք հետևել մեզ ուղիղ եթերի ռեժիմով. Դուք տեսնում եք մեքենան և գրակոցի հետքը, հրազանից արձակվել է գրակոց, ինչպես արդեն իսկ նշեցի, անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանի մեքենայի վրա բարեբախտաբար տուժողներ չկան։ Անգամ եւս նշեմ, հարգելի հեռուստադիտողներ, ոստիկանության աշխատակիցներն են տեղում, ինչպես նաեւ ոստիկանության քրեագետներն են աշխատում այս պահին տեղում։ Հարգելի հեռուստադիտողներ, նշեմ եւս մեկ անգամ, որ ոստիկանության աշխատողները տեղում իրականացնում են զննություն, մեկ անգամ եւս նշեմ, ազգային ժողովի անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանի մեքենայի վրա մեկ կրակոց է եղել այսօր առավոտյան, Բաբաջանյանը առայժմ մեկնաբանություն չի ցանկանում տալ, նշում է, որ ցանկանում է ընդհանուր առմամբ աշխատանքներն իրականացվեն, իմի բերին է կատարվածը, այնուհետ շտաբը հանդես կգա հայտարարությամբ, Շիրինյան Բաբաջանյան կուսակցությունների դաշինքի, ինչպես նաև ասուլիսով հանդես կգան։ Thank you.
Արգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք հեռարձակում ուղիղ եթերում, որոշակի մանրամասներ ներկացնեմ դեպքի վերաբերյալ։ Այսօր անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանի մեքենայի վրա են կրակել Հրազենից, նշեմ, որ պատգամավորը գտնվել այդ պահին իր բնակարանում, այս պահին դեպքի վայրում աշխատում են ոստիկանության քրեագետներ, աշխատակիցներ, Բաբաջանյանը նաև նրանց է ներկայացնում դեպքի վերաբերյալ մանրամասներ, նա նշեց, որ քիչ անց Շինյան Բաբաջանյան Դաշինքի անունից շտաբից հայտարարություն կտարածվի դեպքի վերաբերյալ, ինչպես նաև Ասուլիսով հանդես կգան։ Thank you.